Ահա այստեղ մոտավորապես 1.5 տարի հետո կառուցված կլինի Վեդիի ջրամբարը։ Իմ հետևում գտնվող պատից այն կողմ 29 միլիոն խորանարդ մետր ջուրը կհավաքվի Վեդի և Խոսրով գետերի վարարային ջրերից։ Վեդիի ջրամբարը ոռոգելի ջրով կապահովի Արարատի մարզի մոտ 4000 հեկտար հողատարածք։ Ջրամբար, որի շահագործումը կազատի գյուղատնտեսներին ծախսատար պոմպակայանների գործարկումից։ Տարածքի 15 պոմպերից 11-ի կարիքն ընդհանրապես չի լինի, 4-ն էլ կշահագործվեն մասնակի։ Ինքնահոս տարբերակով ջուրը դաշտեր հասցնելուց հետո տարեկան մոտ 19 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա կտնտեսվի, ինչը 750 միլիոն դրամից ավելի է կազմում։ Ջրամբարից կօգտվի Վեդին, Արարատն ու շրջակա մոտ 1 տասնյակ գյուղերը։ Ոռոգելի հողատարածքները կավելանան 300 հեկտարով, ծրագրի ընդհանուր արժեքը 90 միլիոն եվրո է, որից 75-ը զարգացման ֆրանսիական գործակալության վարկային միջոցներն են, 15 միլիոնը կառավարության։ Մեր գյուղացական տնտեսությունները ոռոգման ջուր ստանում են որոշ դեպքերում ընդհատումներով, հա, որոշակի ժամանակահատվածներում չեն ստանում, կապված պոմպակայանների աշխատանքի դադարեցման հետ։ Իսկ երբ որ մենք ունենանք արդեն Վեդիի ջրամբար, ունենանք այստեղ կուտակված ջուր և ինքնահոս համակարգ, էլի մենք չենք խուսափի վթարներից, բայց կարծում եմ այդ վթարների տոկոսը շատ բավականին ցածր կլինի այսօրվա այդ համեմատած և կունենան անխափան ջրամատակարարում։ Նոր ջրամբարը 20-ից 25% կնվազեցնի ոռոգման ցանցի կորուստները, կբարձրանա բերքատվությունը, Սևանի ջրի պահանջարկը կնվազի։ Ջրամբարը ունենալու է երկու պատվար, 14 և 85 մետր բարձրությամբ։ Երկու գետից ջուրը ջրամբար հասցնող, ջրամբարից էլ հողը սնուցող խողովակաշարն արդեն պատրաստ է։ Վթարային ջրհեռի աշխատանքները մոտենում են ավարտին, ոռոգման թունելի, իրիգացիոն թունելի աշխատանքները նույնպես մոտենում են իրենց ավարտին, ամբողջ թափով աշխատանքները կշարունակվեն այս տարվա ընթացքում ջրամբարի պատվարի մարմնում, որը նախատեսում ենք ավարտել եկող տարի գարնան այս բոլոր աշխատանքները։ Ժամկետի մեջ կտեղավորվեն, եթե խանգարող հանգամանքներ չլինեն, ինչպես կորոնավիրուսն է հիմա կամ տեղումների առատությունը, որը շինարարության թշնամին է։ Ջրամբարի շինարարության մեջ կա մի գրավական, որը որ մեզանից կախված չի, դա տեղումների քանակն այդ տարվա։ Իսկ այս տարի, ինչպես տեսնում եք, չնայած որ ձմեռը մեղմ էր, բայց գարունը բավականին ջրառատ էր և դա իր կնիքը դնում է մեր շինարարության արագության տեմպի վրա։ Ի դեպ, Վեդիի ջրամբարի կառուցումը Սերժ Սարգսյանի նախընտրական խոստումներից էր, նա հայտարարում էր, որ 2013-14 թվականներին Հայաստանում 3 խոշոր ջրամբարի կառուցում կմեկնարկի Եղվարդում, Քախսիում ու Վեդիում։ 3 ջրամբարից որևէ մեկը չգործարկվեց Սերժ Սարգսյանի ղեկավարման օրոք։ Շինընկերության տնօրենի խոսքով այս պահին ջրամբարի 50%-ն արդեն կառուցված է, հիմա ամենակարևորը պատվարի հերթն է։ Տարբեր հիմքերով լիցքը 85 մետր բարձրություն է ունենալու, ասում են, որ տարիների փոխարեն դարեր ծառայի։ Ջրամբարի համար կա մեկ սկզբունք։ Ջրամբարը պետք է լինի նախագծված ճիշտ և կառուցված լինի ճիշտ և հուսալի։ Մնացած բոլոր ֆակտորները դրանք երկրորդական են։ Երկրորդական են, բայց ոչ անկարևոր։ Ջուրն ամբարելուց զատ գյուղացուն հասցնելու խնդիր էլ կա։ Հենց դրա համար զարգացման ֆրանսիական գործակալությունը պատրաստվում է 10 միլիոն եվրո դրամաշնոր տալ կառավարությանը։ Ծրագրի շահառուն Արարատն ու Արմավիրն են լինելու։ Մուշեղի Սախանյան, Էդմոնդ Հակոբյան, Տիրակնօրյա լուրեր։